Ի գանգնկան պատրաստած ենք։ Հիմա արփանյակի միջոցով Կալիֆոռնիա մեջ պատրաստված հերթային հերաբեսիլային ծրագրին հետ պիտի կապվենք։ Ուրեմն ղեկավարները կսեն թե պատրաստել, ուրեմն քիզը թե հերթային։ Սարկելի դիտողներ, հայ լեզուն, հայ մշակույթը և հայ արվեստագետը անբախորեն ներգրավեցնող հայ ժողովրդի 7 տարեկան տելեժամեն, ուրախությամբ կդիմավորենք ձեզ հաջելի ժամը և վստահելու միասին։ Այժմ հաճույքով կշարունակենք այսօրվա հայտակիրը։ Սերսես, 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 պատմեցի աման աշխարին, երկու սելով ասացի տվեքի միարին, սերսես, պատմեցի աման աշխարին, երկու սելով ասացի տվեքի միարին, դարմե կյանքը սամայի արես որը չկա, միայն սերս ուր է, որ հաստատել է կա, դարմե կյանքը սամայի արես որ չկա, միայն սերս ուր է,
Gnatne slanum, chik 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 chik, dunem beradarnum, laynar zaktaşter, kohkovsan sen gnum, chik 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 chik, şoke gazne sunum, canavar, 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 canavar. Şem yegel kagakum, ayşem mim yerkne, din cuma eskınatkum. Hasar mı tatsmum, hasar ne insuso, ayşem yeskunem, imdan ne çins baso. Çık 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 çık, gnatkne slanum, çık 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 çık, dunem ver adarnum. Laynar zaktaşter, kohkofsan sen gnum. Çık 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 çık, çok egal ne sulum.